Բայց սար պատանի, բնության պաշտպան, ինքը բնություն է։ Լավ դեր, ես ծանոթ եմ։ Հաշո, բնության պաշտպան, բայց չափից ավելի կված։ Շատ լավ, ես ծանոթ եմ։ Աբո, գործ ունի մարդ։ Վերջապես նպատակ Գայլ, գիշատիչ կենթանի։ Շատ լավ դեր է, ես ծանոթ եմ։ Առաջին գայլ, գործընկերները նրանց։ Երկրորդ գայլ, վելի երկրորդ։ Շլդիկ, նապաստակ։ Շլդիկ նապաստակ, ինչ ես նստել ծառի տակ։ Եղնիկ, հմայիչ կենթանի կարմիր գրքից։ Այծեմիկ, քարայց։ Շնորհակալություն։ Հիմա այսպես, խոզուկ, Հիվանդ է։ Հա, ոտքը ցավում։ Սկսենք, հետո ինքը ձեռքը ցավում է։ Մի րոպե, ուրեմն պատկերացրեք։ Անտառ, անտառում մի բացատ, բացատում մի կաղնու ծառ։ Չէ, Կաղնու ծառը ետ տարեք։ Ներս է մտնում Գայլը։ մի րոպե։ Ներս է մտնում եղնիկը։ Ես ասում եմ ենթադրենք մտնում է գայլ։ Հետո Ենթադրել ենք։ Զգեստ է։ Հա, հիմա կարևորը դերի, նու կերպարի զգացողությունն է։ Ասում եք դերի զգացողություն, իդեպ դերի մասի, խոզուկի դերով պիտի։ Այ ես կզգամ։ Աբո ինքը։ Աբո ինքը խոզուկ։ Խոզուկ այս կողմ։ Ինքը։ Այո, իհարկե։ Չէ, եղավ։ Շատ լավ է։ Ես կարող եմ այծեմի խաղալ, դուք։ Մի րոպե, խնդրեմ։ Տեսենք ինչ ենք գործում։ Երեք օր է միթե կանաչ չեմ դրել բերանս, գազանները մի կողմից, որսորդները մյուս կողմից, մի կողմից էլ մարդիկ, մանավանդ ամենափոքր մարդիկ, երեխաները, հենց մի եղնիկ են տեսնում, վայրենիների նման բղավում են, գազանանոց կա գնացեք նայեք, ինչքան ուզում եք բղավեք, կրակում են, Սա էր ծաղ կտրելու ձայն է, կտրել
կտրեք, կրակեք, տեսնեմ ինչև երբ պիտի կտրեք ու կրակեք։ Մի ապահով անկյուն չմնաց։ Դեր պիտի ամուսին ճարես, ընտանիք կազմես, ձակ ունենաս, սիրտս այնպես կարոտ է սիրո, փաղակ շանքի, իսկ տարիները անցնում են, բայց լավ, ասենք ձակ ունեցա, ու տանեմ խեղճին, ինչ անեմ ես, որ նա հասնիվ ու մաքուր մեծանա, չէ որ ապրելու տեղ չէ անտառը, Բայց ինչ ասացած է, կարծես ինչ որ մեկն է մոտենում, հա? Վտանգավոր կենթանու հոտ չէ, ծանոթ հոտ է, տեսնես ով կլինի, Եվա, ես ինչ որ է, ազի փոխա, ոյ, եստեղ մեկ ուրիշն է կա, բայց հա, վտանգավոր կենթանու հոտ չի, Հետ որտեղից է պես հևաս պատասում? Եվնի ժանդու ես, մի ասա հագիստ ունեք, որ Էգերերով 4 հոգու պակել էինք ցեխի մեջ, մի սքանչելի ճահճոտ էինք գտել, այնքան լավ տղմահոտ էր գալիս, ուղղակից ես ազգլու չի, գիտես, այս հաճույքից աչքերդ ինքն իրեն փակվում էին, ուրեմն նստացեք մեկ էլ, տեսենք ձայն եկավ, հա, եկավ ավտոյեր, մեջ է դիքը մոսանոք, եկան ու կարակ էսի, եկան ու կարակ էսի, Ոզոպրոչին, հետո ինչ բատա, Elbette vat hayroyaklar arası. Kan vatı uçem kavalım doris kökene. İskendekten çalamacı korovatı izasın. Ama dışarıda çarahat yanırak gınasın uriş tavu. Hasına ekan. Mekana noris kantes. Esmosa govere meçit içhat. Şecapat etsin. Noris. Sepsin karacı. Vat kuş gelişini şaldırmış kakakolu çıkışı. Anumel ankelanot edin. Kızım, ahır şapmaz o getadı. Yeter asıl. Asıl. İsmail? İsmail? Noris Bey'in şu karısı. Baca çökutanın şu getadı. Bir fazlası onlar kısmetleri zayla. Yesin çaleme seçi gider mi? Arayasın. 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 Yesin çaleme. Arayın ben bir kusu olsa fasat. Afim hazır bekar. Aklım evde tatlı. Arayasın. Ինչ է կատարվում ներքևում։ Ինչ։ Ջուր խմելու է ինչ է կատարվում արվի մոտ։ Ինչ է կատարվում ասա իմանագի։ Ջրի մեջ շշեր են լսվել։ Քիչ այն կողմ են, կապտուկում իսեին խորում։ Վայ, չալավաջի խորով։ Անը չի խոսոք նստին հանգից տեսեք ինչ է զախարին այդնի, սաղուց և հոտից գլուխս պատատում է։ Ինչ կական խորից։ Վայ, ուշի գնա, շուտ արա, ջուրդ է։ Կալաչ թաֆիկը, սպաս։ Այն խոս։ Ջուրջ խմեցի։ Վերևներում մեքենա էին լվանում։ Միջև հիմա սիրտս խառնում է։ Ինչ են դարել մեր անտարը։ Ինչ կարող ենք անել մենք։ Ինչ իրավունք ունենք։ Անտարի տերն էլ իրենք են մեր տերներ։ Ճիշտ է ասում, շատ ազոք է թանի եկավ, շատ ազոք է թանի։ Ինչ եղավ։ Ինչ որ մեկը մոտենում է։ Վայ, սպասի Նա կանգարավ։ Սպասի, Ինչ եմ պետքում, նորից շունչ կաշեց։ Սպասի։ Երեք հոտանիք է թանի, արջասարի։ Երեք հոտանիք է թանի։ Չակոտանին տեսել եմ, երկոտանին նույնպես, բայց երեկոտանի առաջին անգամ Որ երկու հոտանին տեսել ես, երեք տեսնել է դժբան տանը, ինչ եղավ։ Ես
Այնուամենայնիվ փախչում եմ։ Մեր վերակ ես տողում, հա։ Մեր վերակ ես տողում, վայ, ասիկ ջան։ Իմ շիրտը չի դիմանում, ինչ իմանամ ով է, ինչ իմանամ, ինչ։ Պաշտ մուշեմ եկեք, հա։ Վայ, Սնդիկ ինչ է Ես ասեմ, ինչ սատանայի առաջեզել է։ Սատանա ինքդ ես։ Բախեցրես, եթե միրավոր։ Դե լավ ոչինչ չկա, շիրտիկ ինչու ես լատինում։ Այս ահենք։ Պաշի իրաքի Խոզություն անում, խոզի մեկը, շնդիկ լավ, հետո շնդիկ ինչ պատահեց։ Մենք երկուսով ենք, մեզ նա կրակեցին, ես ու տիկին ես բացատում, խաղում էին, մեր հրամիսը նոր էր սկսվել, այունը գլխիս տվա չգիտի ինչ է անում, այուսի պես մռնչալով ընկել էի նրա ետևից, ու մեկ էլ սպիտակից, Ես կաչի պես կուրս կստեմ, արի։ Որտեղ կերացանի։ Ոչ, հակառակումի վրա։ Իվիչամետերը մսուշկա ես ներկեցի անտա, բայց անիրավ իմ ետևից է։ Արյունակապ եմ լինում, իբր որ սորդի հարացը քիչ է, կայլել է կելը, Դենավ լարպասեք մի զսվեցրեց, շնդիկ իսկուր են նա, ով է, ով, կայլը, չեք լսում շնչարությունը, երկու կայլի վրա է, Ինձ համար մեկ է, ես իմ արյունակապ եմ լինում, պիտի սատկեմ, ներնեմ ու պրծնեմ թողնեքին, արի այս ջան, հախեք եք, Խեղճ կաղնու ծար, նորից քո փչակի տակ կրակ են արել, ոնց ես դիմանում դու այսքան տարի, ես տնկե եմ աճեցնեմ, ուրիշները գան ջարդեն, փշրեն ու գնան, երբեք այսպիսի մարդկանց ես չեմ հասկացել, Շլդիկ, բարև շլդիկ ջան, շլդիկ վեր կաց, շլդիկ վեր կաց, ինչ է բախար, շլդիկ է, շլդիկ, մի րոպե, ես հիմա, մի րոպե, որտեղ եմ ես, հուսալի ձերքերում ես, շլդիկ, դու գայլ ես, ոչ, շլդիկ, ինչ ես ասում, ես մարդ եմ, մեկ է, նույն է, բայց պիտի կերտես և ուտես, ինչ ես զարանցում, շլդիկ, արնակամ ես եղել, հիմա մի րոպե, ես կվիրակապեմ քո վերքը, մի րոպե, ինչ է նշանակում նապաստակ ու հուսալի ձեռքերում է, հիմա ամեն ինչ լավ կրին, շլդիկ, մի րոպե, դիմացի, շլդո ջան, դիմացի, մի քիչ էլ դիմացի, ծաղում է, դե պատմի տեսնեմ ինչպես պատահեց, մենք երկուսով էինք, մեզ վրա կրակեցին, հետո, իմ ընկերուհին եկավ, նրան գցեցին պարկի մեջ և ես միջև այստեղ կարողացա վազել։ խեղճ շլդիկ, հիմա շատ է ցավում, կարող ես քայլել, փորձիր, վեր կաց, զգուշ, լավ է, ապրես, լավ է, էլի, կարծես թե քայլում ես, դե փորձիր վազել, շլդիկ, վազիր, մի վախենա, էլի, ապրես, Ինձ չես խապի, անտարի պահապան, նապաստակին անտարի բասի բարի հեքյատներ չպատմես, անտարի բոլոր հեքյատները նապաստակի համար սարսափելի են,
Ցավոք սրտի հասածները ճշմարիտ են, Շուլդիկ։ Չեմ տեսել մի մարդ, որ նապաստակ հանդիպի, ձերքին հրացան լինի չկրակի, հրացան չլինի գետից քար կվերցնի եւ կնետի, մեքենայով լինի կքշի մեզ վրա։ Ձեր մարդկային օրենքները միայն ձեզ համար են արդար։ Շլդիկ։ Դու ոչ մի բան չես հիշում։ Ախր դու փոքր ես, շատ փոքր ես, այսքան էի, որ քեզ բերեցի այս անտառը։ Այստեղ ոչ մի ուրիշ կենդանություն չկար, ոչ եղնիկ, ոչ վարազ, ոչ այծեմիկ։ Ես բերեցի եւ բազմացրի ձեզ բոլորին։ Այդպես եկա չկա։ Այդպես եկա չկա։ Խեղճ կենդանի ոչ մի բանի չի հավատում։ Կենդանական աշխարհը մարդկանց ձեռքին կրակն է ընկել։ Չէ, բայց ինչ ուզում ես ասամ, միևնույն է, ամեն ինչի պաշտպանը էլի մնում է մարդը։ Չարին էլ բարին է։ Ես գորա ոտոց եմ կողպոչով, այստեղ հարմար չէ։ Շլդիկ, ումից ես այստեղ հարմար չէ։ Ով է քեզ եկանում, Շլդիկ, այ դու դեռ այստեղ ես եկատներ պատմող։ Շլդիկ, լրիվ։ Ոնց ապրի Շլդիկը, բոլորն ուզում են ուտելից։ Ես մեղավոր եմ, որ իմ միսը համբեղ է։ Ով է։ Գայլը։ Որտե՞ղ է գայլը։ Սոված փորին այսքան մազեր կլինի։ Յոթ օրվա մեջ կերածս ինչ է, մի կակավիձու։ Անիրավը գոնե մի հինգակ չերած է։ Չէ, հիմիկվա թրջումները ածու չեն։ Հազիվ մի վիրավոր շալդիկ է գտել են էլ։ Շուտո ջան։ Ափսոս հրացան չկա մոտս, այնքան ատելի ես ինձ։ Ինչ եմ արել քեզ այ մարդ։ Մի անգամ եղավ ձեր բերանից գայլերի մասին մի հաճելի բան լսել։ Ես տնկեմ, ես աճեցնեմ, իսկ դուք գաք այսպես ջարդեք, փշրեք, խեղանթանեք ամեն ինչ։ Դեռ լավ խոսք ես ուզում լսել ինձանից, հա? Դու էլ հենց դրա համար ես մարդ։ Դու հասկացող, մտածող էակ ես։ Դու պարտավոր ես ստեղծել, աճեցնել։ Բա ոնց, դա նորություն է։ Իսկ մենք գայլերս անհասկացող ենք։ Հա, բայց բնությունը, այս անտառ, այս գեղեցիկ անտառ, այս կենդանական աշխարհը, այս հրաշք բուսականությունը, չէ որ գեղեցիկ են, հաճելի են, նրանք գեղեցկացնում են կյանքը։ Իհարկե, մենք այդքան բան չենք հասկանում։ Մենք գիտենք ինչն է միայն ուտվում եւ ինչը չի ուտվում։ Կերեք, տեսնեմ ինչև երբ պիտի ուտեք։ Մեկը ստեղծի, աճեցնի, մյուսը միայն լափի խժռի ուրիշի ստեղծածը։ Մենք չուտենք, ուրիշը կուտի, անասուն ենք, բայց այդքան էլ անասուն չենք, այդքան բանը հասկանում ենք, շուլդիկ կանգիր շուլդու ջան, կանգիր շուլդիկ ջան, կանգիր, Ես անկուշտ կասան, 100 արբուկ դիշատիչ, ինչ ես եկել ես խեշ կենթանու ետևից։ ով ես, Չէ, ես, չհասկացանք, մի րոպե ինչը չհասկացար։ որսին ձերքին է թե քո, Ուրեմն դու չէիր ցանկանում ես խեղճ կենթանուն ուտել, հա? Սիր, ուտող եմ քեզ կուտեմ էլի, անզեն դեմս կանգնած ես, ախր ես ինքս եմ հալածված, ես ինքս եմ փախչում, Հետաքրիր է ումից ես փախչում։ Քեզ նման մեկից, դուք միայն խղճից խոսել գիտեք։ Ապուշ չեմ, որ կանգնել, միոպետ ներագություն, ով է, տեսություն։ Բարև, որսոր դարշո։
Ես իմ խփած նապաստակն ես եմ դիավորել։ Մի րոպե։ Ես իմ խփած որսն է, դորի դիմ որսը։ Այսինքն ինչ եմ ասում։ Ես իմ խփած գայլն է, ես եմ դիավոր, դորի դիմ գայլի։ Որսորդ Արշո, սա է գայլը։ Գայլ չի։ Հայ, Բա ինչ է։ որսորդ Արշոն գայլն ու նապաստակը իրարից չի տարբերում։ Նապաստակին գայլի տեղ է դնում, գայլին նապաստակ։ Գիշեր ցերեկ անտառում կրվում եմ գիշատիչների դեմ։ Մի քիչ էլ կարող եմ շփոթված ունեմ, մի քիչ էլ։ Այ ընկեր որսորդ Արշո, մեր անտառ տնտեսությունում ունենք չունենք երկու վարազ, երկու եղնիկ, մեկ այցենիկ, երկու նապաստակ։ Այսօրվանից մեկ նապաստակ։ Եվ այն էլ վիրավոր։ Այսինքն ունենք չունենք 0.8 մի խղճուկ նապաստակ ունենք։ Ինչ որ մի որսագող սպանել է մյուսին։ Ինչ ես ասում։ Այ մի ձեռքը սնգնային այդ քողերը, մի ձեռքը սնգնային։ Ինչ ասում։ Ինչ պիտի ասի երկու։ Ես ինչ ասում ես, ինչ ասում ես։ Yaratı Ես եկում է։ Խեղճ նապաստակ։ Ես ոչ եմ եկում։ Շերտս կտոր։ Գայլը կլինի կերած, ասան, մենակ գայլը այդքան ամբարը Es hiç Antare Ինչ ես ասում այդտեղ, անտարին ձգտը, ինչ եմ ասում, ինչ ուզում ես ասա, անտարին բան չասես, հրմիշրանտես, ես գիշեր ցերեկ, քունդաթար չունեմ, հրացանս ձեռս կռվում եմ անտարի գիշատիչների դեմ, որ իմ աշխատանքը թերագնահատվի ինչ-որ մի 0.8 շրջակի կողմից, ես քեզ բան եմ չուշ տալիս, դե ինք արդեն չուշ տալիս, հետո կալնի, հետո արդեն, ինչ եմ ասում, հետո արդեն աշխատանքով եք զբաղվում, ես կռվում եմ գայլերի դեմ, Առաջ, գայլերի հետևից, առաջ, Ինչ ես դու ինձ այն մարդ։ Ինչ եմ ուզում, ես քո մարդին եմ ուզում, քո մարդին ինչ է, չգիտես միչեմ ինչ եմ ուզում։ Ես քեզ պիտի սպանեմ եւ ապացուցեմ, որ անտարի կենդանությունը ոչ չեցնողը դու ես։ Կհանձնեմ մարդիդ, կստանամ պարգև։ Քո մարդին հազնիր եւ պարգև ստացի։ Ախր դու ինձանից շատ ես ոչնչացնում, եղնիկ, կակավաղվես, նապաստակ։ Իսկ գայլը ինչ վնաս է տալիս։ Գայլի միայն անունն է դուրս եկել։ 7 օրվա մեջ կերածած մի կակավի ձու է։ Ես քեզ նմաններին պիտի ոչնչացնեմ, քեզ նմաններին ոչնչացնեմ պատականություն, ես դրա համար նույնիսկ աշխատավարձ եմ ստանում։ Աչքդ։ Աչքդ պիտի խփեմ, որ մորթից չփչանա։ Աչքդ մսպեմ։ Աչքդ, չէ։ Աչքդ, չէ։ Հա։ Դե դեպքում կարթա դες ինչ է գրած։ Դες ինչ է գրած։ Անխնա ոչնչացնել գայլը։ Անխնա ոչնչացնել գայլը։ Բայց կենդանության եւ անասնապահության այդ լավ կարթա։ Ոչ մի գայլ մեր Ուր փախան։ Ինչի՞ ես կապում։ Ինչի՞ ես կապում։ Կարթացի։ Կարթացի չէ։ Ոչ մի գայլ մեր անտառում։ Վերջ ախպետ ջան, ես քեզ պիտի սպանեմ ախպետ ջան։ Ուրեմն դու ուզում ես ինձ սպանել ախպետ ջան։ Հա, պիտի սպանեմ։ Ես անտառի վերջի գայլը դու ես, մնացած բոլորին ես արդեն սպանել եմ, չկա։ Քեզ էլ պիտի սպանեմ եւ վերջ մորթի։ Ուր փախան։ Ուր ես։ Ուր փախան։ Ուր։ Մորթից։ Սպասիր։ Արշո, երևի շատ հանգ է, հա, որ այդպես շունչդ կտրած ընկել ես ետևիցս։ Մորթից։ Չէ, եղած մի բան չի, բայց դե էլի արժի վասել։ Վասում եմ, որ բոլոր տեսնեն, որ Արշոն այն քարում է գայլերի դեմ։ Հասկացա՞ր։ Իսկ այդ մորթից արժի ընդամենը 45 ռուբլի։ Սպասիր։ Ես այդ ռուբլիներից բան չեմ հասկանում։ Դու ինձ ոչխարով ասա։ Ոչխարով։ Գայլ արժի, ես ոչխար։ Ոնց թե։
Ես 100,000-ավոր ոչխար եմ կերել։ Ու ես արժեմ կես ոչխար։ Հիմա տեսնում ես քո վնասը ինչքան մեծ է։ Կես ոչխար, ոչխարը ոչի չասում է 1000 ոչխար, բայց ձևի բան կլինի։ Աշո, իսկ դու քանի ոչխար արժես։ Ես, մարդն էլ կասեն քանի ոչխար արժի։ Ինչի։ Մարդ ամենաթանկ կենդանին է, ինչ եմ ասում։ Մարդ ամենաթանկ կապիտալն է։ Ես էլ նկարչեմ 1 միլիոն, ինչ ասում, տրիլիոն, 6 տրիլիոն ոչխար։ 6 տրիլիոն ոչխար։ Այդ որտեղ եմ փոխանակում, տանեի քեզ փոխանակեի։ Ուտես չվերջանա, իսկապես թանկ կապիտալ ես արժե։ Ուտելը դու հիմա տես։ Սպասիր։ Խոսել ես չեն կրակի, կուլտուրա ունեցիր։ Տեսնում ես, գերտեղով հետդ խոսում եմ։ Մի տեղից մի մորթի կճարեմ քեզ։ Չէ, խապում ես, վիտությունը դեր դրան չի ասել, այ, նայի ապացուցել։ Սատկեց, դեր վիտությունը դրան չի ասել, որ մորթին հանես ու կենթանին ողջ մնա։ Էնպես որ դու ինձ ուզում ես խապես, վերջ, հիմա քեզ ջնջենք ցուցակիր ու տեղից։ Ջնջիր և սպանիր։ Դու արդեն չկաս, վերջ։ Ահա, հիմա կա, կանի, ուսում փախ։ Կանգնի։ Հայտաբղետ էջ գիտությունը պարզել է, որ գայլն առողջացնում է կենդանական աշխարհը։ Այժմ սկանդինավյան երկրները կրծիչ գայլ են ներմուծում։ Գայլ սպանելը կրծիչ արգելվում է։ Այս մորթիները շատ ծանոթ են։ Հիմա եմ հասկանում, թե ուր են կորել ծանոթ կենդանիները։ Մազերս փշակաղվեցին։ Փախչեմ, թե չփախչեմ։ Գայլ։ Իմ մթերման կետում իսկական գայլ։ Այդ օրը հասցրին, Աբո ջան։ Փորացավը տասա։ Ասեմ։ Ոչխար չունեմ, բան չուզես։ Չէ, Աբո ջան։ Մորթ եմ ուզում։ Նայեն կախացեց, Աբո ջան։ Չկա, վերջինը, չկա։ Աբո ջան։ Են արշոն չոքել է բկիս։ Աբո ջան, դու տուր ինձ։ Ես էլ կտամ արշոնին, արշոն էլի կհանձի քեզ, բոլորիս էլ ձեր կտա։ Արշոն իր պլանը կատարի աչքը կկշտանա, դու քո պլանը կատարես, ես էլ կմնամ իմ անտառում։ Հետո։ Հումքիդ հարցը ես եմ լուծում։ Բնության բարիքներից ինչ կարգելված բոլորը հավաքեմ բերեմ։ Եղնիկ, կակավ, աղվես, նապաստակ, իշխան ձուկ։ Ամեն մի ոչխարի դիմացել, չէ, հակառակ Աբո ջան, ամեն մի մորթու դիմացել 10 ոչխար կբերեմ։ Այդ որտեղից պիտի բերես։ Գայլին էլ կասեն, որտեղից կբերես, կոլխոզի հոտից կբերեմ։ Մենք հանրային սեփականության հետ գործ չունենք։ Խնդրեմ Աբո ջան, մասնավորի ոչխար կբերեմ։ Ես լսել եմ, որ դու մուշտակի ցեխ ունես։ Ուր է, ցեխս փակում են։ Գործ չկա։ Բայց թե ինչ, ես մի հասարակ վարիչ եմ, սեփականատեր եմ, ինչ եմ։ Ես էլ մի հասարակ գայլ եմ։ Ասեմ քեզ, ես գայլերին հարգում եմ, բացի հարգելը, վստահում եմ։ Ես էլ քեզ եմ հարգում ու վստահում, Աբո ջան։ Ոչխարների ոչ հարգում եմ, ոչ էլ վստահում եմ։ Ոչխարը կգնա կծախի, Ոչխարը իր հարազատ եղբորն էլ կծախի, բայց ինչ եմ դրանց կոտորում, թող վերանան։ Թե չէ։ Թող չվերանում, ինչի վերանան։ Կնուն չէ, ծնունդը, Ճիշտ է, ուտել է, թող չվերանան, բայց թող սարսափի մեջ մնանել է։ Թող ոչխարը սարսափի մեջ մնա։ Ոչխարը, որ սարսափի մեջ չեղա։ Մի րոպե։ Ուզածը տեսրախ է։ Ես չի։
Արդյոք գալի մորթի աղբեջ։ Բաչուր աշոյն աղբեջ։ Թողիրա պլանը կատարի, յոլքո պլանը կատարի, ես լի պլանը կատարեմ աղբեջ։ Կատարենք պլանը կատարենք, իչ։ Ես ինչ անուշ հոտ է գալիս։ Ոնց որ հարազատ եղբայր ես լինես այսքան նմանություն։ Իսկապես։ Իհարկե։ Գայլը աչքերից է երևում։ Վայ, Թե չամեն մի շուն իրեն գայլի տեր է դեմ։ վայ, Աբուջան։ վայ։ Ես ինչ բաներ ես խոսում այն։ Իհարկե։ Դե հաջողություն աղբեջ ջան։ Հաջողություն ախպեր ջան։ Գոյ աբույց աղբեջ ջան։ Գոյեմ Աբուջան։ Հաջողություն գայլ աղբեջ ջան։ Հաջողություն Ալբերտ ախպեր ջան։ Գնաց բարով գայլ ջան, գնաց։ Մնաս բարով ախպեր ջան։ Գայլ, գնաց բարով։ Գնաս բարով ախպեր ջան։ Հոնքի հարց ես լուծում, Հոնքի հարց ես լուծում, բայց ցեղս էլ փակում են, Սկանդինավյան երկրներում էլ գայլեր են ներմուծում, Աշխարհս որ կա մեղրի կարասե, Մեկը որ շերեփը կգցի, դեսը կքաշի, Են մեկ էլն էլ դենա, Ով որ չախպատարն իր կողմը քաշեց, Են էլ կապրի։ Մալադեց Պեպո։ Հոնքի հարց ես լուծում գայլ աղբեր։ Բանենք ինչ անենք։ Ախր մեր ցեղներ փակվում են գայլ աղբեր։ Հումքի հարցը մենք կլուծենք, գայլի փոխարենել, գայլ կդառնանք, ինչ պակաս գայլենք, որ, Այսպես, Չեմ տանի, Ես չեմ կանի։ Կանգնիր։ Բռնվեցի՞ց։ Լսիր տող շուն չարնեմ։ Զարկերակս մի րոպեում արդեն 3764 է խփում։ Յա, զարկերակ։ Գետքան բան որտեղ ես գիտես։ Բա ինչ, կենթաններին են օրեգեցեցիք, որ մարդու լեզվով են խոսում։ Եզոպոսից քանի տարի անցել, քանի հազար տարի անցել, Խոսում եք էլի ոչինչ չեք հասկանում։ Ես քեզ այն օրը գցեմ, որ ոտանավոր եմ գրես։ Այհա կգրեմ, պետք լինի պոեմ էլ կգրեմ, ախր ինչ ես ուզում ինձանից։ Ինչ եմ ուզում, կաթա ինչ է գրված։ Ինչ է գրված։ Անխնամ, Ոչնչացնել գայլերին։ ոչնչացնել բոլոր գայլերին։ Գիտեմ ինչ։ Ահա, դե որ գիտես ուրեմն պիտի իմաս, որ ես քեզ պիտի սպանեմ։ Պետքան վնաս ես հասցրել բնությանը։ Ամբողջ անտառը դատարկեցի գայլերին։ Լուսի հասկացի, Վերջին աշխողը ես խոտ չեմ արացել։ Հա, քեզ պիտի սպանեմ, դեր, ինձ կենթանի գայլ պետք չի, վերջ։ Ախր ինչի սպանես, չեմ հասկանում, Արշը։ Դու ինձ ինչի պիտի սպանես, հասկացիր, գայլը միայն չարիք չէ, որ պատճառ է, բա ինչ են ասում։ Չկա չարիք առանց բարիքի, չարիք էլ կլինի, բարիք էլ կլինի։ Չէ, քո դեպքում բարիք չկա, վերջ։ Էլ չխոսենք, ինչ ես կանգնել, ես ափոսից ես խոսում, ես իմ ինչ, վերջ, մարդիկ, աչքի խփեմ, որ մարդիկ չփչանա։ Ես ինչ, պիտի խփես, հա։ Հա, պիտի խփեմ։ Անպայման պիտի խփես, հա։ Պիտի խփես, հա։ Պիտի խփեմ։ Պապ ես անելու, հա։ Պապ եմ անելու, ես խփում եմ։ Համբերի։ Չի։ Համբերի։ Խփես, բա ինչ կանես։ Այդ իմացիր, որ քեզ վրա էլ օրենսգիր կա։ Ինչ օրենսգիր։ Քրեական օրենսգիր։ Քրեական օրենսգիր։ Հա։ Լսի, այսքան բան դու որտեղ ես գիտես։ Բայց որ դառն է որ։ Յուրաքանչյուր հանցագործ պիտի օրենսգիր կանգիր իմանա։ Այն խեղճ ու կրակ մահկանացուներն են, որ գիտեն թե օրենսգիրքը հենց էդ է բանաստեղծությունների, պոեմների ժողովածու է։ Նիցշե, Շոպենհաուեր։ Երկրորդ հատոր 376 էջ։ Էդ էլ գիտես։ Էդ էլ գիտես, բա ինչ։ Չէ, սրանից բարձրագույնի հոդեպչում ներողություն է։ Դուք ով եք։ Մենք գայլ ենք։ Հենց մենակ։ Հենց մենակ դուք ով եք։
Այսինքն ուրիշ ոչինչ էլի Ուրիշ ոչինչ, հա, հենց մենակ գայլ է, գայլ է, ինչի չես հասկանում, գայլ է, Ահա, դե որ գայլ ես ուրեմն վտանգավոր կենթանի ես, քեզ պիտի սպանեմ, աչքդ։ էլի սպանեմ, ուզածդ ինչ է։ Մորթիկ, Մորթի ես ուզում, ամպերի։ Ահա, Մորթի ես ուզում, հա։ Մորթիկ եմ ուզում։ Ար, վերջու, ստացիր մորթի։ Բասի, ես վրայքի քանեցի։ Մորթի ես ուզում, հա։ Էլի ունես։ Ար, էլի մորթի։ Էտել եմ ուզում։ Հա, շելապորտ։ վերջու, ստացիր, հա, ստայլ բրդի։ Էսի չէ։ Բանալի է, Ինչ բանալի։ մեքենայի բանալի է, էդ էլ մորթու փոխանեն, հա, ստայլ վերջու։ Բասի, երեք մորթի։ Պատկերացնում եմ հիմա թերթերում կգրեն, որ առաջավոր որսորդ Արշոն մի գայլից ստացել է, ինչ եմ ասում, մի գայլից կեցել է, ինչ եմ ասում, մի գայլից քերթել է երեք մորթի և նրա առաջավոր փորձը պետք է տարածել բոլոր անդառ տնտեսություններում։ Հեյ, մինչև որ գլխի ընկնեմ, որ դա անհնար է, ես իմ ուզածը արդեն կստանամ, հա, բանկարս։ Նկարս էլ կկպցնենք այս ցուցանակին, այս էլ կկպցնենք սետ մեկ, Իսկատում է, Միխայլ, ես ես նկարս ես կարցնում ենք, Կարտը, իսկատում է, գայլը օգտակար գիշատ, հատկաս, ինչ է, գայլը օգտակար գիշատ, գայլը օգտակար, գայլը օգտակար գիշատ, ախր ոնց կլիտես, դա ինչ նորություն է, նորություն չէ, գիտությունն է բարձել, սայլ կարդա։ Սա ինչ է, գայլը սանիտարի դեր է կատարում, Նա ոչնչացնում է հիվանդ կենդանիներին, որպեսզի հիվանդությունը չտարածվի։ Վասանիտար չենք ինչ եք, հիվանդներին ուտում են, որ հանգած հիվանդությունը չտարածվի։ Հա, այդ հիվանդներին, բարոշներին։ Դե առողջներին էլ ուտում են, որ հանգած աստոճանի հիվանդանը մեղք է։ Միայն գայլերի շնորհիվ է պահպանվում կենդանական աշխարհը։ Գայլի սպանելը խստիվ արգելվում է, խստիվ արգելվում։ Գիտությունը պարզել է, լեռնեմ գիտությանը։ Դասխալորենք է։ Հրացանը ցազդիր։ Ինչ ես ուզում ինձ այլ։ Հրացանը ցազդիր, վտանգավոր կենթան։ Ինչ ես ուզում ինձ այլ, գայլը որով օգտակարն է։ Հրացանը ցազդիր, դու չես հասկանում որ օրենքը, գիտությունն է պարզել։ Պապանեմ, պատչանեմ, բավար հանգած իսկականից ինձ դատել։ Հրացանը ցազդիր, վտանգավոր կենթան է։ Ով նենք։ Բա չէ, մենք հիմի ոնց ես ես շվիստոկով, բանով, մանով սպուլտավ։ Շվիստոկ ես դու, շվիստոկ ես։ Հրացանը ցազդիր։ Հապ եմ անում։ Պապանեմ, թե պատչանեմ, պատչանեմ, չէ, ես կեզ մինչև նոր օրենքը դուզ գալը պիտի սատկացնի։ Ախր ոնց պիտի սատկացնի, քեզ կդատել։ Ինձ գալին ինչ դատ։ Ասած եմ գալին ինչ դատ։ Ես գիշատիչ կենթանի։ Ինձ ամեն օր թարմ միս է պետք։ Ես էլ հմար չէ, որ վեր միշելով յոլա գնեմ ախր հասկացույց, հրացանը ցազդիր, հապ եմ անում, աբորտից դուս։ Մորտիներս դուր է։ Ինչ մորտի։ Մորտիներս հենց որ այստեղ, այստեղ մորտիներս տվեցի։ Չկա, մորտիներ չկա։ Ո՞ւր չկա։ Մորտիներս արդեն ակտավորել եմ, արդեն չկա։ Մորտի չկա, որովհետև մորտիները արդեն ակտավորել են։ Դա ինչ ես ուզում ինձ Ասում մորտիներս։ Ես գայլերը մարդել եմ։ Արշոն, ասենց օրեք գրի, գայլը ձեր իրավուկ է։ Ասում մորտիներս։ Ասում, մորտիները վախտ ես բողոտ եմ։ Տվեք ինձ, կալին անդարի կալի գիքը, ինչ եմ ասում, կանաչանդարի կալաչ գիքը։ Տվեք ինձ կանաչանդարի կալի գիքը, բողոք ինձ։ Ասում կալին մորտիներս։ Նոր օրենք է դուրս եկել, ես ձեզ պիտի օրենքով հետապնդեմ, իսկ դուք պիտի օրենքով փախչեք, գիտությունը պարզել, մեռնեմ գիտությունը պարզել է, որ առանց ինձ դուք հիվանդանում, վերանում ու ոչնչանում եք, ես ձեզ պետք է օրենքով հետապնդեմ, իսկ դուք պիտի օրենքով փախչեք։ Ասեցի փախչում եմ։ Դա ինչ է նշանակում։ Ինչ։ Որ ես ձեզ հետ պետք է պարապեմ։ Ինչ։ Մանրունամարզություն։ Հետո։ Թեթև ատլետիկա։ Լիցքային վարժություններ։ Աերոբիկա։
Ախտահարման կարգով պրոֆիլակտիկայի համար բոլոր հիվանդներին պետք է ուտեմ։ Դե ինչ արած, ստիպված եմ, պիտի ուտեմ։ Թող ուտեմ, թող բոլոր հիվանդներին ես ուտեմ, թող հիվանդություն չլինի այս անտառում։ Ոչ մի բայց, թող ես հիվանդանամ, թող ես Բայց կուտեմ, ստիպած եմ, կուտեմ։ Բայց մենք առողջ չենք։ Թրամպես նայու առողջ չեն, բայց պետք հիվանդալու է։ Ինչ առաջ ուրա։ Չեմ լսում։ Ես առողջ եմ, պապայիս արև։ Դու պապա չունես, դու որբ ես։ Դու կերակ նրա։ Իհարկե ճիշտ ժամանակին, որովհետև քո հայրը ալկոհոլիկ էր, քո հոր նմանները գործ չունեն անտարային հասարակության մեջ։ Ես էլ եմ առողջ, իսկ ես առողջ եմ ու առողջ։ Մենք բոլորս առողջ ենք, ուրա, այս միշտ մարսակ եմ արվայ, Ես էլ եմ առողջ, ես գիտեք ինչ, ամեն օր առավոտյան ատամներս քսում եմ, ծառի բնի սրում եմ, և ընդհանրապես ինչ-որ ուտում եմ, մարսում եմ, անկես եմ ասում, ազնի խոսքի խոսք առողջ եմ ես։ Եվ գնացի, կյանքում ես հիվանդատած չկամ։ Հանգիր։ Դու գնա։ Պուշ, վայ։ Բժիշկերին կասի դու հիվանդ ես թե ոչ։ Որ շատ ես բազբզում, ոտքերդ չեն ցավում։ Ամենևին։ Իսկ չես հազում։ Ոչ մի անգամ, իմ թոքերը շատ առողջ են։ Կստուգենք։ Տափություն ունես։ Քեզ պետք է ուտեմ դու տափություն ունես։ Տափությունս ինչ կան է բժիշկ։ Նոր մեծ բարձր է։ Ուրախությունից է։ Ինչի վրա ես ուրախանում են։ Ուրախանում եմ, որ արժան էլ հրացան չի վերցնելու։ Ուրախանում են, սա ուրախությունից է, հա։ Սպասեմ թող ուրախությունը տանցի։ Ուրախությունը տանցավ։ Չէ, քեզ պետք է ուտեմ։ Քեզ պետք է ուտեմ, դու։ Հիմա ինչքան է տաքությունը։ Նոր մեծ ցածր է։ Դա վատ հիվանդության նշան է, շատ վատ հիվանդության նշան է։ Չէ, դա վախի նշան է, բժիշկ։ Վախի նշան է։ Այդ դա լավ է, որ վախի նշան է։ Անցիր դու առաջին հերթ։ Հաջորդը։ Ահա, եղնիկ։ Գիտեք, ես նապաստակը համ փռշտաց համ հազած, հիվանդ մեռնում է։ Ոչ ես վարացել։ Չէ, ես չէ, ինքն է հիվանդ։ Կանչիր գա։ Կանչեմ հիվանդ։ Արի, կաչում, արի։ Գալիս, արի։ Մոտարի։ Ես անչափ զգացված եմ ուշադրության համար։ Ես անհավատալու չափ առողջ եմ։ Այդ ես։ Հեյ, ջան, կյանքն ինչ ուրախ է։ Տրամադրությունս էլ միշտեղն է։ Որ ասում եմ, հազում ա փռշտում ա։ Ինչ եղել, որ մանավանդ քեզ նման պահապան ունի նապաստակը։ Հանգիստ։ Այդ ինչից է երևում, որ ես քո պահապանն եմ։ Երևում է, Դուք շատ ազնիվ աչքեր ունեք։ աչքերը շատ ազնիվ։ Եվ շատ գեղեցիկ ձայն։ Ձայնը իշխոն։ Այո, ես շատ սիրող սիր։ Սիրող սիր։ Կենթանական աշխարհն ու բնական աշխարհը սիրող սիր։ Եվ դու գտնում ես, որ ես այդ սիրող սրտով, այս աչքերով, այս գեղեցիկ ձայնով քո պահապանն եմ։
Շատ եմ հավատում, ամպիչապ, երկնքիչապ, խոզուկիչապ։ Հայները նապաստակների բարեկամներն են, բավոն, հիմա դա օրենքով հաստատվեց։ Ամբողջ աշխարհին է հայտնի, որ գայլերը մեծ հումանիստ են։ Դուք իսկապես հումանիստ եք, մի հրաժարվի, հումանիստ ես։ Εσύ դու ինձանից չես վախենում։ Դե ինչի վախենամ, սովորական գայլ է, հասարակ սովորական պարզ գայլ։ Հա, բայց գայլ եմ, դու մեկ բարեկամն ես, չէ։ Այդ գայլը ախր։ Լեզու ցույց տուր։ Բայց ինձ թույլ կտամ քեզ լեզու Այդ ցույց տալ։ լեզու, լավ, իրա պետք է միշտ ասում։ Վայ, չէ՞ թե իխ։ Վայ։ Բերան դու դի կանգնացու։ Կուտեմ փողլի կուտեմ։ Լեզու ցույց տուր։ Ես թույլ կտամ ձեզ լեզու ցույց տալ։ Շնչիր։ Շնչիր, չէ շնչիր։ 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 Ես առած շնչել ինձ լավ եմ զգում, թող իվաները շնչեն կամ չշնչեն։ Հա, բայց քո սիրտը չի աշխատում։ Թե կուզեք իմանալ ես սիրտ էլ չունեմ, նապաստակն իր սիրտի չէ։ Դու ինչ դու։ Դու կարող ես հոգեկան ես։ Ես մի րոպե բանացել, շատ իշտեք նկատել, ունի այդ բանը կայ։ Շնորհակալ եմ, անչափ զգացված եմ ուշադրության համար։ Հասկանում թե ինչ-որ հետաքրքիր է շոդիկի համար։ Երբ հոգեկան հիվանդ ես, այնքան բան ես հասկանում աշխարհից, կյանքից, մարդկանցից, ամեն ինչից։ Ես հոգեկան հիվանդ եմ, շոդիկը հոգեկան հիվանդ է։ Հա, բայց հոգեկանների միսը թթու կլինի, չէ՞, այնպես չէ։ Չէ, ես քեզ պետք է բուժեմ, հետո ուտեմ։ Անցիր։ Այսպես, այսպես, շուտ մուրասի կայաս, այսպես որ կնա անտարում կեքանի չի մնա։ Աշուն սրա ամենան պարկ։ Աշուն է։ Ձերքին օրենք տվեցին, կորը։ Վայ, ասում ես, էլի ասում ես։ Էդ ինչ փսոսներ են։ Հեյ, ասում եմ, հերթով ես հերթ ենք կանգնել, որ դու մեզ հերթով ուտես։ Իսկ ոմանք առաջ են ընկնում, հերթ կա բան կա չէ։ Կա չէ։ Այսինքն ինչ։ Դուք ուրախ եք, որ ես ձեզ պետք է ուտեմ։ Ոչ, շատ եք ուրախ։ Եվ խոստովանեք, որ անչափ ուրախ ու երջանիկ եք, որ ես ձեզ պետք է հերթով ուտեմ։ Շատ երջանիկ։ Ուրեմն իմացեք, քինքերներ, հետ այսու կարմիր գիրքը իմ ճաշացուցակն է։ մի րոպե, մենյու։ Ճիշտ պես մենյու։ Եվ ես ձեզ պետք է հերթով բոլորիդ ուտեմ։ Վերջին աշխով ես չուտեմ, ուրիշ։ Բայց մարդը չունի ուրիշ։ Ավելի լավ չէ, ես ուտեմ, քան թե ուրիշ։ Այո, դուք Եկիչը վախեցա, չէ, մի վախեցեք, ես արդեն որցոք չեմ, ինձ վերա որակավորեցի, նշանակեցի ձեզ վրա պահակ, տեսեք, հրացանը կա, չկա, ինձ արդեն նշանակել է ձեզ պահապան, ես մի պիտի բնության զավակներին պահեմ պահպանեմ գիշատիչներից, բնությունը մարդուարստությունն է, հասկացա՞։ Այդ ջունն է, հասկացա, արի ասեմ, արի, ինչ ես, բա ես գայլը ուզում եմ ես հերթով ուտի այդ մասկը, Լարեն, ես իմ պարտականություններ ունեմ, գայլը իր պարտականություններ ունի, մենք երկուսով ձեզ պիտի պահենք, պահպանենք, ես նույնիսկ դրա համար ռոճիկ եմ ստանում, հասկացա՞։ Իսկ ես առանց ռոճիկի։ բայց մարդը առանց ռոճիկը արի։ Նույնիսկ ասեի հասարակական կարգով եմ ձեզ ուտում։ Իսկ դուք։ Գայլի, հասկացողը կհասկանա, չհասկացողը որտեղից հասկանա։ Հասկանա։ Ինչ եմ անում։ Ես տեղեկություններ եմ ստացել, որ ես նապաստակը մի քիչ հիվանդ է, աչքերն են մի քիչ շրջիկ են, պիտի տանեմ նրան ակնաբուժի և հոգեբուժի մոտ։ Ակնաբուժն ու հոգեբուժը կանգնած են քո առջև։ Պասի, գայլը հոգեբուժ։ Ինչ կա որ։ Ինչի։ Ես էլ եմ ես վերջերս վերակավիրավորվել։ Ինչ է դալի։ Վերակավիրավորվել։ Հայ։
Դուք ինչ եք բերաններդ բացել եք սոխաններ։ Ուրա։ Այդ մեկը ճիշտ է։ Ժողովուրդ դուք էստեղ գործ չունեք, դուք գնացեք արածեք։ Դրանք արածեք։ Ապրես Արշոջան, թող են ժողովուրդը գնա արածի, էշել դոյին էլ տուր, սա իմ պրոֆիլն է։ Բայց վայ, արժի մենք քեզ հետ կռիվանենք, արժի որ մենք քեզ հետ կռվենք։ Արշո, Հավկան է։ Պապկան եմ, ուրա հրացած։ Դու իրավունք չունես, Արշո։ Պապկան եմ։ Կոչեն գայլերը։ Սատկեն գայլերը, ազատություն շրջիկի։ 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 Դա շատ տեղին, ժամանակին օրենք է, շատ։ Դու ինչ ես ատանում, Դու ինչ ես ատկանում արդարությունից է խոսում։ լսում ես ինձ է ասում, արդարությունից նույնիսկ խոզերն են հասկանում, հասկացա՞։ Կոչեն գայլերը։ Սատկեն գայլերը, ազատություն շրջիկի։ Սատկեն գայլերը, Կոչեն գայլերը։ ազատություն շրջիկի։ Այո, խեղճ կենթանիները ոչ մի բանի չեն հավատում։ Մարտիկ դխի եկածին է հավատում։ Ոնց անեմ ձեզ մի հավատներ շնչեմ, հա։ Չէ, երևում է հարկավոր է։ Հարկավոր է անպայման հարկավոր է մի արդար եւ ցուցադրական դատ, որպեսզի տեսնեք թե ինչպես են պատժվում մեղավորները։ Ճիշտ է, թող լինի ցուցադրական դատ։ Անաթերի չեղավ իշկավոր, ջատեցին, փշրեցին բուսականությունը, կենթանական աշխարհը, թող լինի ցուցադրական դատ։ Կեցեն գայլերը։ Սատկեն գայլերը, ազատություն շրջիկի։ Սատկեն գայլերը, Ազատություն շրջիկի։ Այո, թե անընդհատ լսվում են նույն ձայները։ Գայլերը մեզ ուտում են, գայլերը մեզ ոչնչացնում են։ Գնանք։ Գնանք փոխենք ցուցանակները, թե չէ այս անտառում գայլերը կենթանություն չեն թողնի։ գրանք, սատկեն գայլերը, Սատկեն գայլերը։ ազատություն շրջիկի։ Անի, գրեկան, դու ես ներեք շլդիկին, ախր դա իմ պրոֆիլն է։ Դուր բուժեմ, արամոզոնից անոթի եմ։ Ես էլ առողջան ոչ չեմ, ես պիտի բուժեմ։ Լսի, Արշո, քեզ էլ հետը Հավկան եմ, քեզ էլ հետը կբուժեմ։ Մարդու կուտի, գայլը մարդու կուտի։ Անի, արի կարթա, որ գայլը սանիտարի դեր է կատարում, գայլերը ամենակարևոր կենթանիներն են այս աշխարհում, գայլերը ոչ չգիտեն։ Կարթա։ Դու կանթա, այխինա ոչ չատեր գայլերին։ Գայլը բնության թշնամին է։ Չէ, պետք է ոնց կլինի, չէ։ Այդիկը որ գայլը փրկում է կենթանական աշխարհը, հակագիտական, հարգիմն տեսություն է։ Արշո։ Մեռնեմ օրենքի։ Արշո, հակագիտական բաներ ես անում, կենթանիներին հասնում, նրանք բոլորը շատ ուրախ ու երջանիկ են, որ ես իրենց ուտում եմ, նրանց դա շատ դուր է գալիս։ Ոչինչ չասներ գայլերին։ Ոչինչ չասներ գայլերին, հակագիտական բաներ ես անում, Արշո, սպասի։ Հակագիտական բաներ ես անում։ Այ անկուշկի շատիչ, քեզ մի քիչ իրավունք տվեցին ամբողջ անտառը ամայացի։ Այ արունակո։ Արշո, հակագիտական բաներ ես անում, Արշո։ Քեզ պիտի շատկացնեմ, մարդիկ ասում եմ։ Շունեմ, էլ վերջին եմ ոստամ։ Մարդիկ ասում եմ։ Հակագիտական բաներ ես Ասում եմ անում։ իչև երեկը։ Արշո, Մեկ, մամփերի Արշո ջան։ երկու, Ջան, ախր էլ չունեմ, Վայ, Չէ, թող, թող թող հանում։ Վայ, Հալբերտ Գասպարի ջան, էդ դու ես։ Դա ես եմ, բաղով է։ Բա ասում էի, չէ որ բարձակույնի հոտ է գալիս, Հալբերտ Գասպարի ջան, ներողություն, անհամեստ հարցիս համար, Հալբերտ Գասպարի ջան, բան գայլը ուր գնաց, բաներ խոստացել, Չկա, վաղուց չկա են գայլը։ Ոչ է չկա։ Բա, իմացա, որ ցեխերս փակում են, ասեցի գնամ ասեմ հարակից մասնագիտության։ Ընկալից բանեցի, մորթին, ակա, ներմուծվեցի անտար, սկզբին վաղտում լավ էր, բաց չէր, չեմ դժգոհում, բայց որ հիմա էլի գայլերին նեղում են, ես ինչ անեմ, Ահմարդ, ես ուր գնամ։ Ոչ մի տեղ էլ գնա, խնդրեմ, հակի, շորետ, հակի, կոստյումդ, հակի, Հալբերտ Գասպարի ջան, ուր պիտի գնաս։ Հակա բան, ինչ անեմ։ Հանգստացի, այդքան վազեցի, այդքան վազեր, կրինի,
Albert Gasparyan, ինչ լավ է որ քեզ հանդիպեցի, այնքան գործ կանելու։ Ինչ եմ անելու, ինչ պիտի անեմ։ Այն մարդ, անտարում նապաստակ չկա, ով է կերել, գայլն է կերել, եղնիկ չկա, ով է կերել, գայլն է կերել, թրջուն չկա, ձուկ չկա, ով է կերել, գայլն է կերել, բավրեցին գայլ չկա։ Բա դու այդ գործում հինգ ես, ընկեր Albert Gasparyan։ Թղիկա։ Թևկապս մենք տեսենք, դեր այդ շորը տեսի, մենք քեզ հետ իսկական արդեն հարազատ ընկերներ ենք։ Հիշում ես մեր ընկերները։ Հադրմիոն փունենամ մահասեգա սողենգեր հադրմիոն փունենամ մահասեգա սողենգեր Ես ինչ որնոց է անտարում։ Այս անգամ դեռ գայլեր կան։ Գայլերը որ որնում են նշանակում է ոհմակ են կազմում։ Կարուդելի դարձը պատմեմ լզուղ չկա։ Բարև ձեզ տղեկ ջան։ Ձեները տեսեցինք շատ ուրախացանք։ Մեզ էլ ընդունեք ձեր ոհմակը։ Խացում եմ դիմումս չմերժեք։ Էսա։ Ես էլ ընկերս սիրա դիմումով էլի։ Ծանոթ հասեք։ Բարև։ Ինքան անուշ, ինքան քնկուշ էիք ոռնում, հուզմունքից աչքերս լծվեցին։ Բարև ախպեր։ Բարև ախպեր ջան։ Համարեք դեզ աշխատանքի։ Տեսնես սրանց մորթու տակ ով է թաքնված։ Այս ինչու լրեցիք։ Որնացեք։ Կարող է ուրիշ գայլեր էլ հավաքնենք։ Ոհմակն ինչքան մեծ սարսափն ավելի մեծ կլինի։ Այնպես ոռնանք, որ կենդանիները վախից ուշաթափվեն։ Բա ոնց։ Որ իրենց ներում շրջապատված եկեք սարսափ տարածենք չորս բոլորը։ Հադրմիոն Աջան։ փունենա Փողեմ գնթա Հադրմիոն փունենա Պես կորնան, որ պախիտ կան, ընկնեն մեր ձերքա։ Ես ցանցի տակին նվա։ Լավ էլ անուշ հոտ ունի։ Մենք գայլերս ոհմակով ենք ուշեղ, բռնեմ, պատառեմ, աշխատեմ, արյուն թափեմ։ Խեչ հիվանդ, խելագարված կենթանի է, շլդիկներ ես կմալիտ։ Վարցակ, ինչ եք բերաներդ բաստայում, որ վացակ տղայեմ։ Հանգիստ մի վախեցու ես, խեչ գիշատիչներին մի վախեցու, խեչ չուտակ գելերը կեզ, ինչ են որ գորմես նած։ Ես այսպես եմ, ես պահանջում եմ, որ ոհմակը հենց հիմա ասկսի բորսա։ Մենք պետք է ոչու չասենք այս տատարի, բոլոր հատակետներին։ Աշո բրնի դրը։ Աշո գիժա թե։ Գիժա, հետ տեղեկանքով էլ գիժա, բայց վերջերս բուժում էր, բայց անոքուտ, դեսպես ծալը մի քիչ պակաս է։ Մի քիչ է, ագի պակաս, արի շալդը։ Խանգարի մի տալը պակաս։ Նրան չլսես, իմ բերանի հարմարություններն ավելի լավ են, ահա, Ալի թող քերի գլուխը քոլ։ Քերի։ Հաջա շատ լավ։ Հիմա եկեք հակառակը խաղանք։ Ո՞նց հակառակը։ Ես բերանած բացեմ։ Դուք եկեք մտեք բերանած։ Արի մտեք բերանած գալեք։ Բոլորը եկեք մտեք բերանած։ Գրած շուրջան։ Վայ, ընկերը չկուտի։ շատ վտանգավոր հոգեկան հիվանդ է։ Դեպի չես մտում ոնց ու կախր կոնկերներ լուտես։
Soldanin delfine. Bartolo dedi vodka. Hayır, Bartolo kesecek. Esi şekerler. Esi vodka. Esi çaskatı mi vodka, çaskatı mi vodka. Vay zerrin gel sakın. Bakın. Այն թա խոսեցիք էր որսը ձերքերից էլ թախավ։ Ինչ լսեք։ Սկսում ենք մեծ որսը։ Անտարի ողջ կենթանական աշխարհը պիտի ճանկենք, պիտի խրշտացնենք, փրշտացնենք, ուտենք։ Դու ձախով գնամ։ Դու աչով։ Արագ, մեծ տողով կգնամ ես, Աշո, դու ինձանից առաջ, բոլորին պիտի բռնենք, բոլորին։ Ես լավ ես խոսում, հա, դուք բոլորին ուտեք, բայց ես, գայլի գործը հեշտ է, գայլը կերավ, ակտը կազմեցին վերջացը, բայց Արշոն, չէ, այնպես որ Ալբերտ Գասպարյան ես կը շատ եմ սիրում, շատ եմ հարգում, բայց մեկ-մեկ էլ ես պիտի կրակեմ գայլերի վրա, թե չէ ինձ կկասկածեն։ Կրակի քեզ ով է վանացել, եթե կարող ես նույնիսկ սպանիր, բա իհարկե, բա գոյության պաշտպանության օրենք է, չէ։ Ես ո՞նց կարող եմ սպանել, ես ինչ իմանամ թե դրանց մոստի տակ ով է թաքնված, ես այդքան ռիսկ ունեմ։ Արշո, այդ ինչ ես ուզում ասել, Արշո։ Ուզում ես ասել, որ ինձ վրա էլ պիտի կրակես։ Բայց կոմրա կկրակեմ, ես կկրակեմ մենակ պոչիկի դին կխփեմ, ես ինչ համարձակություն ունեմ, որ իմ վերադասի վրա ձեռք բարձրացնեմ, ես որ հանգած քեզ մի քիչ վնասtam, ախր ինձ հում կուտերեք, ախր ոչ խարչերեք, Գելեն, բայ։ Սպասի հիմա թակարդն էլ դանեմ։ Թակարդել ունե։ Ուրեմն սենց, եթե հանգած որսից որ հանգած փախնեն, կընկնեն ես թակարդը։ Ես թակարդը լանեմ, մենակ զգուշ Ալբերտ Գասպարյան, դու ես թակարդը չընկնես, գիտես ինչ թակարդ է, տամաց է։ Այս թակարդի մասին ինձ լավ զգուշացրել։ Հրացանշում։ Դե դու զգուշ մնա, Արշո ջան։ Զգուշ մնա, դե հիմա տեսնենք այս թակարդի տակ ով կընկնի։ Հա, տեսնենք ով կընկնի։ Դե գնա։ Հիմա մեր ընկերները որսը մեր կողմը կքշեն, դե գնա։ Արագ գնա, Արշո գնա։ Թակարդ ես լարել, հա։ Դե տեսեք, ձախով, Արշո հասիր, Արշո գնա առաջ, կրակիր Արշո, կրակիր։ Հաշմը կրակեմ, որտեղ կրակեմ, սպասեմ, նշանը բնեմ, տեղը փոխեմ, օգնեցեք, Հիմա կօգնենք, հիմա։ Դու մեր միակ որսն ես, մնացածները փախան։ Բա, մենք էլ սոված գայլ ես։ Սպասի, դուք ինձ եք ուզում ուտել։ Բա ինչ, ոմակի օրենքը չգիտես։ Հասկացա, կատակ եք անում։ Ինչ կատակ։ Դա նոր օրենք չէ, դա հին օրենք է, ոմակից որ մեկը որ վիրավորեց, մյուսները նրան ուտում են։ Երբ կատակ եք անում, չէ։ Ոչ մի կատակ, դա հին օրենք է, հին, շատ հին։ Ալբերտ Գասպարյան, ախր դրանք ելեն, բա դու իմ ծանոթ ես, ես չեմ հավատում, Ելեն, բա որ չուտեմ, ախր ինչ կուտեն, ախր, դու ոնց կլինի, ընդհանուրից ետ մնալը, ոնց կլինի ախր։ Չեմ հավատում։ Մի հավատա, ինչ է, ստսկվեցի, դայնը դուրսի գալի։ Աղո ջանը, ախր մեկ էլ, իսկական ընկերներ եք, հիշում ես մեր քեֆերը։ Հիշում եմ, ախր, դարմիդոն բողունենա։ Աչկերից մի նայի, սիրտս չմլվում, աչկերից մի նայի։ Մոքը Արշո։ Հազար միլիոն փունենամ մահասեգամ թույնգերամ հազար միլիոն
Փակում ենք դատավարությունը։ Ես վաղուց եմ ճանաչում ամբաստանյալ նապաստակին։ Այս հանցագործը անպատիժ կերպով տարիներ շարունակ ոչնչացրել, հոշոտել ու կեղեքել է մեր անտարի կենթանական աշխարհը։ Ոչ միայն կենթանական, այլ նաև բուսական աշխարհը, այո, ես կրակ էի վառում ծառերի տակ, հրդեհների պատճառ էի դառնում, եղևնիները կտրում էի տոնածառի համար, այո, ես քեֆեր էի անում բնության գրկում, անասունի նման դատարկ շշերը խփում էի ծառերի բներին, ջարդում, փշրում ամեն ինչ։ Շտիկ ինչեր ես դուրս տալիս։ Ես քեֆեր էի անում բնության գրկում, ավերում ավականու 4 կողմ, որովհետև ես մշտապես սիրահարված շլդիկ եմ, նապաստակի ինչին է պետք անտառ կամ կանաչ բացած, դա իմ ուղեղին չի էլ հասնում։ Դա խախտված է, նա մեղսունակ է։ Ամբաստանյալն ինքն է խոստովանում իր հանցանքները։ Դուք իրավունք չունեք նրան դատելու։ Խախտված է նա։ Ամբաստանյալն ինքն է խոստովանում իր հանցանքները, մտածելով թե դրանով կթեթևացնի իրեն հասանելիք պատիժը, բայց նա չարաչար սխալվում է։ Տեսնում եք այս սիրտը։ Սա նապաստակի սիրտը ես եմ արել։ Հիմա այս ծառը սրտային ծառ է։ Ամեն րոպե կարող է իր պակստանալ ունգնել։ Ինչպես բարևոր 500 տարի ապրել է, թող հիմա էլ մեռնի։ Ինչ պետք չի։ Ներս հրավիրենք վկա խոզուկին։ Վկա խոզուկ։ Կարելի Հնեցեք։ ամուտ հորավ։ Խոսքը ձերն է վկա խոզուկ։ Խոսեք։ Հա, բայց ինչ խոսելի։ Խոսեք նապաստակի մասին ինչ որ գիտեք։ Օրիորդ Եղնիկ և տիկին Այցիմիկ։ Նապաստակը շատ ընկերական, մարդամոտ, ես խաշեի վեհանձ, շատ Վկա խոզուկ, դուք խոսեք նապաստակի հա, կներեք, ասեմ, տիկին Այցիմիկ և օրիորդ Եղնիկ, ես տեսել եմ նապաստակին ոհմակի անդամ էր, նա գայլերի հետ որնում էր, ես տեսել եմ թաքստոցից, նա որնում էր։ Խոսի մեկը։ Տեսնում է, այո, ես խոզեմ և հպարտ եմ թարում։ Նապաստակը ոնց կարող է որնալ։ Դուք խոզեք, բայց կեղտոտ խոզեք։ Վայլ ասում եք ոնց է անպատ, այո, մի րոպե, ես խնդրում եմ օրիորդ Եղնիկ, ցեխը կեղտից տարբեր է, և իմ անձը չվիրավոր է օրիորդ Եղնիկ, ես այո խոզ եմ, մախուր իսկական խոզ եմ, իշտ է վայրի խոզ է, բայց խոզ եմ, չէ։ Վկա խոզուկ, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Նստեք։ Չեստեղ լավ անչ։ Նստեք և անցեք գործի։ Տեստեք։ Խոսքը ձերն է վկա Այցիմիկ։ Ես։ Չէ, ես։ Ես երկուսն էլ տեսել եմ շլդիկին արածելիս և տեսել եմ նաև բողմակի մեջ բորնալիս։ Այո, նա երկենցախ, ես կասեի երկերեսանի նապաստակ է։ Երկար տարիներ արածելով, նա մոլորության մեջ էր պահում անտարի հասարակությանը և որսոր դաշոյին, որը կյանքի ու մահվան կռիվ էր մղում ձեզ համար։ Եվ այդ ազնիվ պայքարում նա իր կյանքը զոհաբերեց, ինչպես հայտնի է, նրան իր պոստում կերան գիշատիչները։ Եվ այսօր ես հարց եմ տալիս, ով է կերել ընկեր Արշոյին։ Ով է կերել ընկեր Արշոյին։ Ահա, սա է կերել ընկեր Արշոյին։ Շլդիկ կերել է, Որ այդպես հեղինակավոր ասում է, ուրեմն կերած կլինեմ, նապաստակի համար որսորդ ուտելի ինչ է որ։ Նրանք հին հակառակորդներ էին, որսորդն ու նապաստակը, բոլորիդ հայտնի է նրանք ինչ հարաբերության մեջ էին, ողջ կյանքում մեկը վազում էր մյուսի ետևից, սա այս գիշատիչը իր ողջ կյանքում, իր գիտակցական կյանքում վազել ընկեր Արշոյի ետևից, հետապնդել է խեղճ որսորդին և մի գեղեցիկ օր, շատ գեղեցիկ օր իր կյանքն է գցել ընկեր Արշոյին։
Ընկեր Աշոյին։ Դուք պատկերացնում եք ընկեր Աշոյի վիճակը։ Ինչպես է նա աղերսել, ինչպես է նա օգնություն խնդրել, ինչպես է... Ասեք, կերած, բան գերը չկոտի, վայ ամ... Բայց... Իմ սիրտը քարից է։ Տեսնում եք սա ինչպիսի լկտության է արտահայտվում։ Այո, ձեր սիրտը քարից էր, ամբաստանյալ նապաստակ։ Քար սիրտ պետք է լիներ, որպեսզի դիմանար։ Ներս հրավիրենք մյուս վկաներին։ Վկաներ, ներս եկեք։ Բարև ձեզ։ Այ ամարտակ, բարև ձեզ։ Բարյախորժակ։ Ես հույս ունեմ, որ վկաներին կարիք չկա ներկայացնելու։ Նրանց ողջ անտառն է ճանաչում։ Այո, շատ լավ է ճանաչում։ Ուրեմն նրանց ներկայացնելու կարիքը չկա։ Խոսեք։ Ծանր աշխատանքից հետո ես ու ընկերս զբոսնում էինք անտառում եւ մտածում բնության եւ կենդանական աշխարհի պահպանման մասին։ Խնդրում եմ արձանագրեք։ Արձանագրեք։ Ախր շատ անգթորեն են ոչնչացնում մեր մայր բնությունը։ Սիրտդ կտոր է լինում։ Ես կարողանում պատկերացնել, թե այդպես վարվողը ինչ կերպարանքի անասուն կարող է լինել։ Կներեք, արտահայտությունները։ Կներեք, մի փոքր կոպիտ ստացվեց։ Մի գրեք։ Քիչ գրեմ։ Ջինջիր։ Ջինջիր, լրի։ Եվ հանկարծ ոռնոցի ձայն լսեցինք։ Մենք սաստիկ վախեցանք։ Այո, մենք շատ վախեցանք։ Եվ բնականաբար թաքնվեցինք թփերի տակ։ Եվ ինչ տեսնենք։ Ամբաստանյալը երգում էր ոռնում, խեղտեմ, հոշոտեմ, արյուն թափեմ, կտրատեմ։ Մեր աչքերը վախից սևացան։ Այո, մեր աչքերը վախից սևացան։ Եվ մենք մտածեցինք հիմա նա մեզ կուտի։ Դրան ինչ կասեք, ամբաստանյալ։ Ասեք չորնը։ Հանգիստ։ Իսկ դուք, Տեսակ։ օրիորդ եղնիկ, քիչ առաջ բացեի բաց հայտարարում էիք, որ նապաստակը չի կարող ոռնալ։ Այո, նա չի կարող ոռնալ։ Նապաստակը հոգեկան հիվանդ է։ Նա սրանց սարսափից է հիվանդացել։ Այո, նապաստակը չի կարող ոռնալ, դա հակաբնական է։ Իսկական ավազակները, իսկական որսագողերը, այդ սրանք են։ Հանգում եմ չշեղել։ Հանգում եմ չշեղել։ Բոլորդ նստեք ձեր տեղերը։ Ամբաստանյալ։ Օրիորդ եղնիկ, եթե դուք նույն տոնով շարունակեք, ես հենց հիմա կոնսիլիում կհրավիրեմ և ձեզ էլ հոգեկան կհանեմ։ Խոսեք, շարունակեք։ Նա ուզում էր մեզ խժրել։ Նա ասում էր, եկեք մտեք բերանս։ Չեմ հասկանում, ինչ կա զարմանալի էր նապաստակը գայլին ասում է արի մտի բերանս։ Արձանագրեք։ Որ ամբաստանյալն ինքն է հայտարարում, որ մեծ հաճույքով կարող է և կուլ տար և խժրել խեղճ վկաներին։ Սիրո։ Շարունակեք, անցնենք առաջ։ Հանգիստ։ Ձեղը դրեք ամբաստանյալին։ Դատավճիռը դեռ չի կայացված։ Դատարանն անցնում է խորհրդակցության։ Ամեն ինչ կարգ ու կանոնով պիտի լինի։ Ոտքի դատարանն է գալիս։ Այ օրիորդ եղնիկ, քեզ են ասում, տիկին Արտեմիկ, ձեզ են ասում, ոտքի դատարանն է գալիս։ Խոսայի։ Հրապարակվում է դատավճիռը։
Դատարանը որոշում է ընկերարշոյին ուտելու համար շլդիկին պատժի առավելագույն չափով։ Գնդակարություն։ Ոչ, ինչու գնդակարություն, ինչու մորթին փչացնել։ Դատարանը որոշում է հետևյալը. շլդիկին տանել սառնորակ աղբյուրների մոտ, մի գեղատեսիլ բացատում, նորատունք խաղողի արկատներից կրակ անել և նրանից պատրաստել խորոված, իհարկե նախապես պահպանելով հակահրդեհային կանոնները։ Կեցեմ են անտարի արդարազատությունը։ Կեցեմ են անտարի արդարազատությունը։ Կեցեմ են արդարազատությունը։ Այժմ կարող եք դատավճիրնի կատարացել, չմոռանալով շամփուրելին։ Այդ ասելու բան է, այդ ասելու բան։ Շկա, ուր է։ Ախավ մորնեք անտարոտին։ Ախավ մորնեք Բռնեք ավազակին, բռնեք կողին, բռնեք հանցագործին, բռնեք կողին, ավազակին հանցագործին, ուր է հանցագործը, ինձ բռնին ինձ, ես եմ հանցագործը, ավազակը կողը, տեսնում ես այս բոլորը, ես եմ արել, ընկերարշոյին էլ ես եմ կերել։ Շլդի, դու ինքն էլ չես հասկանում, թե ինչ ես խոսում։ Ուր է կողը, բռնեք ավազակին, բռնեք կողին, ուր է սաով, ուր է, որտեղ է, որտեղ է, ուր է, ուր է, երիք չեղավ, ինչքան կեղեցվեց ու ոչնչացվեց մեր բնությունը, բավական չեղավ, ինչքան սպանվեց մեր կենթանական աշխարհը, ես էլ չեմ դիմանում, իմ սիրտը կտոր է լինում, ուր է այդ անաստվածը, ուր է այդ կողը, ուր է այդ ավազակը, ինչ էլ սարսափելի են, Կրակեք, քանի չեք բախչեն, կրակեք։ Մենք ենք, մենք։ դուք ովքեր եք, ես չեմ ճանաչում, ես ձեզ չեմ ճանաչում, Լավ նայի։ ես քեզ առաջին անգամն եմ տեսնում վռամ սետրակրիչ, Ես եմ ավոր։ սատկիչ, ստորգիշատիչ, Այսրան կրակեք։ Ես չհասկացա, ալբետ դες վայիչ։ Ինչու սպանեցիր։ Հասկանում ես ժամանակն է այդպես պահանջում, ժամանակը ես չի ուզում, բայց ստիպված էի ժամանակն է այդպես պահանջում։ Կրակեք, քանի չի բախեն։ Կոչ են գայլերը։ Շատ են գայլերը։ Կոչ մի գայլներ անտարում։ Ոհմակի օրենքով ես քեզ չեմ ճանաչում, Հաբուջան, մանկության ընկերներ ենք։ շատ ցավում եմ սետրակ վռամովիչ, բայց չեմ ճանաչում, Ես եմ։ սատկիչ, Շնորհակալություն, բարեկամս։ Շատ են գայլերը։ Ես գիտեի, որ ձեր նմանները կան, կգան, կհասկանան։ Դուք ազնիվ սիրտ ունեք, բարեկամս։ Շնորհակալ եմ, ինչ կարիք կա, ես ուղղակի ինչպես եւ ամեն ոք իմ պարտքն եմ կատարում, որքան կարելի է թույլ տալ, որպեսզի վնաս հասցվի մեր բնությանը, ոչնչացվի մեր կենթանական աշխարհը, յուրաքանչյուր ոք պետք է հասկանա, թե մարդկությունը ինչ մեծ չարիք է պատճառում մեր բնությանը և հեռու չէ այն ժամանակը, որ մարդկությունը կհասկանա և բոլոր վնասարարները կհասկանան իրենց մեղքն ու կոչնչացվեն։ Վերջ, ոսկի խոսքերը, վերջ, ազատություն, ոչ մի գայլ մեր անտառում, բոլորդ ազատ ու և ուրախ ապրեք մեր անտառում, ապրեք ազատ իմ ուրախ, իմ երջանիկ կենթանիներ, իմ սիրունիքներ, Ուրախացի, ինչու ես տխուր, մենք այս րոպեին շատ ենք սպասել, երկիր, բարի, ուրախացիր, մեր տոնն է, շլդիկ, վեր կաց։ ոչ մի գայլ մեր անտառում, Շլդիկ, ուրախացիր։ Որ խոսեմ, պիտի ասեք շլդիկը հոգեկան է։ Բայց ես հոգեկան ես։ Մեր մեջ մի գայլ կա։ Շնիկը խախտվել է։ իսկ ով է այդ գայլը, Մեր մեջ մի գայլ կա։ Շնիկը խախտվել է, մեր մեջ մի նապաստակ կա, որ իրեն գայլի տեղ է դնում, Մեր մեջ մի գայլ կա։